Բարև իմ սիրելի փոքրիկ։ Ես գիտեմ, որ դու շատ բարի եւ ընկերասեր փոքրիկ ես, ապրես։ Շատ ապրես։ Ահա թե քեզ համար ինչ գիրք եմ բերել նվեր։ Այս գիրքը մի փոքրիկ ոզնու մասին է։ Պատկերացնում ես, ոզնի առանց փշերի։ Ես էլ չէի պատկերացնում։ Կարդա այս գիրքը եւ կիմանաս, թե ինչպես է ոզնու ընտանիքը օգնում իր փոքրիկ Զաքուկին։ Շնորհավոր Նոր տարի եւ սուրբ ծնունդ, իմ սիրելի փոքրիկ։